Լիդերը որպես գյուղական համայնքների զարգացման ուղի Հայաստանում։ Տեղի ունեցավ առաջին միջազգային լիդեր կոնֆերանսը Հայաստանում, Գյումրիում։ Նպատակն էր իրազեկել հանրային, մասնավոր եւ քաղաքացիական հասարակական ներկայացուցիչներին լիդեր մոտեցման մասին եւ դրա գործնական կիրառության օրինակներ բերել Եվրամիության եւ Արևելյան գործընկերության երկրներից։ Ծրագրի տոնորը Եվրամիությունն է։ Գործընկեր պետական կառույցները տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն ու Էկոնոմիկայի նախարարությունը։ Այն իրականացնում են ավստրիական զարգացման գործակալությունը, ՄԱԿ-ի Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունն ու զարգացման ծրագիրը։ Եվրամիության եւ նաեւ մեր միջազգային գործընկերների հետ արդեն երկար տարիներ է, որ Հայաստանի Հանրապետությունը համագործակցություն է, եւ ես շատ բարձր եմ գնահատում նաև մեր գործընկերների ներդրումը մեր տնտեսության զարգացմանը։ Ես վստահ եմ, որ Շիրակի բնակչությունը, այն տարածքները, ովքեր որ մասնակցելու են այդ տեղական ակտիվ խմբերին ձևավորման եւ աշխատանքին, իրանք մեծ օգուտ կունենան այդ ծրագրի իրականացումին։ Ներկաներին ողջունեցին Էկոնոմիկայի փոխնախարարն ու Շիրակի մարզպետը։ Առանձնահատուկ ցանկանում եմ ընդգծել նաև Էկոնոմիկայի նախարարության պատրաստակամությունը բոլոր եւ ցանկացած ծրագրերում եւ նախաձեռնություններում իր աջակցությունը ունենան։ Որպես գործադիր մարմնի տարածքային ներկայացուցիչ ես կարող եմ երաշխավորել, որ ցանկացած խնդիր, որը կցակի այս ծրագրի ընթացքում, շատ արագ եւ համակողմանի լուծում կստանա։ Համաժողովին առցանց միացել էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար Վաչե Տերտերյանն ու Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորին, ինչպես նաեւ ներկայացուցիչներ այլ երկրներից, որտեղ լիդեր մոտեցումը հաջողել են։ Շիրակում մենք շատ են կարևորում այս ծրագիրը։ Այս ծրագիրը Լոռու եւ Տավուշի մարզել է հասել։ Հերմինե Գասպարյանը Լոռու մարզից է։ Իր խոսքով իրենք ունեն հասարակական կազմակերպություններ, տեղական ինքնակառավարման մարմիններ, բիզնես ներկայացուցիչներ, որոնք սպասում էին նմանատիպ հնարավորության։ Երեք ոլորտները առանձին-առանձին են միշտ այս մինչ այս իրենց ջանքերը ներդրել հանուն համայնքների եւ երկրի զարգացման, ապա համատեղելով կարծում եմ, որ առավել մեծ արդյունքների կարող ենք հասնել եւ իսկապես կարիք կա սերնդափոխության գյուղական համայնքներում։ Հույս ունեմ, որ այս ծրագրի արդյունքում գրավչությունն է մեծանալու գյուղական բնակավայրերի նկատմամբ։ Շիրակի մարզում ծրագիրն արագ է ընթանում։ Արդեն կան տեղական ակտիվ խմբեր եւ ձևավորվում են լիդերներ, որոնք գիտեն ինչ է պահանջում ծրագիրը իրենցից եւ ինչ է տալու։ Նշում է Բավրակյուղից ծրագրի մասնակից Կորյուն Սումբուլյանը։ Այս ծրագիրը, որ տեղում հայտնաբերում են լիդերներ, ովքեր կարողանում են ուսումնասիրել տեղի ռեսուրսները, այդ ռեսուրսների մարդկային բոլոր պոտենցիալները։ Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության ներկայացուցիչ Հասմիկ Քոչարյանի խոսքով իրենք լիահույս են, որ լիդերը կհասնի Հայաստանի մյուս մարզերի եւս։ Այն վաղուց է իրականացվում եւ եվրոպական երկրներում եւ մեր հարևան երկրում, Վրաստանում, Մոլդովայում, Բալտյան երկրներում, այսինքն իրենց դրական փորձն է, որ մենք ուսումնասիրում ենք եւ տեղայնացնում ենք հայաստանյան կոնտեքստում։ Ես լիահույս եմ, որ այս ծրագիրը ոչ միայն կաշխատի մեր հյուսային մարզերում, այլ նաեւ միաժամանակ հետո դրական արդյունքների դեպքում կտարածվի ողջ Հայաստանում։ Լիդերը ձևաչափ է, որ ահամայնքների համաչափ զարգացումով կօգնի զարգացնել երկիրը։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վարամ Դումանյանը և նախարարի տեղակալ Կարեն Գիլոյան աշխատանքային այց են կատարել Գյումրի, տեղում ծանոթանալու Արթուր Ալեքսանյանի անվան հունահռոմեական մշամարտի մանկապատանեկան դպրոց նոր սպորտային համալիրի կառուցման շինաշխատանքներին։ Նախարարն ընթացիկ աշխատանքները գնահատել է բավարար և հույս հայտնել, որ դրանք ավարտին կհասցվեն սահմանված ժամկետում։ Հիշեցնենք, որ կառավարության որոշմամբ սպորտային համալիրի կառուցման համար հատկացվել է 500 միլիոն դրամ գումար նախարարության 2021 թվականի բյուջետային տնտեսումների վերաբաշխմամբ։ Իր տեսակով առանձնահատուկ մարզական համալիրն ունենալու է մանկապատանեկան սպորտի զարգացման բոլոր պայմանները, մրցումների և մարզումների մեծ դահլիճներ նախատեսված մշամարտի, ծանրամարտի և մարմնամարզության պարապմունքների համար, մարզադաշտեր, այդ թվում ֆուտբոլի դաշտ, վասկուղի, լողավազան, հյուրանոցային հատ, որտեղ կտեղավորվեն հյուրընկալվող մարզիկները, ժամանցի սրա և այլ անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Համալիրն իր հագեցվածությամբ եզակի է լինելու ոչ միայն Գյումրու, այլև ամբողջ Հայաստանի համար։
Հայաստանը համաձայնվել է մասնակցել դեկտեմբերի 15-ին Բրյուսելում Երևան-Բաքու բարձր մակարդակով գագաթնաժողովին։ Երեք եվրոպական խորհուրդը հայտարարություններ տարածել համաձայն որի Շարլ Միշելը պայմանավորվածություն է ձեռք բերել դեկտեմբերի 15-ին Բրյուսելում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև հանդիպում կազմակերպելու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նոյեմբերի 16-ին Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի հետևանքով զոհված 3 զինծառայող հետմահու պարգևատրվել է։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության և անմնացորդ նվիրումի համար արիության մեդալով պարգևատրվել են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության Էն Զորամասի ջոկի հրամանատար կրտսեր սերժանտ Մերուժան Հարությունյանը։ Պաշտպանության նախարար Էն Զորամասի ջոկի հրամանատար կրտսեր սերժանտ Գուրգեն Սարգսյանը։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության և անմնացորդ նվիրումի համար Հայաստանի պաշտպանության նախարարության Էն Զորամասի սպա հոգեբան ավագ լեյտենանտ Տարոն Սահակյանը պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այցելել է Սինգապուրի ազգային համալսարանի քվանտային տեխնոլոգիաների կենտրոն շրջել կենտրոնում ծանոթացել գործունեությանն ու ծրագրերին։ Նախագահը հանդիպել է Սինգապուրի ազգային համալսարանի փոխնախագահ պրոֆեսոր Ցու Հան Չենի, քվանտային տեխնոլոգիաների կենտրոնի ղեկավար պրոֆեսոր Խոսե Իգնասիո Լատորեի, ազգային հետազոտությունների հիմնադրամի Խելացի ազգ և թվային տնտեսություն բաժանմունքի ղեկավար Քեոկ Թոնգ Լինգի հետ։ Նրանք նախագահ Սարգսյանին ներկայացրել են կենտրոնի գործունեությունը ծանոթացել իրականացվող հետազոտություններին և տարբեր ոլորտներում, այդ թվում նաև բժշկության մեջ դրանց կիրառմանը։ Հանդիպմանը քննարկվել են փոխշահավետ համագործակցության հնարավորություններին և ուղություններին, մասնավորապես փորձի փոխանակմանը, երիտասարդ մասնագետների ու գիտնականների փոխանակման ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Այնուհետև նախագահ Սարգսյանը մասնակցել է Սինգապուրի ազգային համալսարանի բժշկագիտական դպրոցի միջազգային խորհրդի ֆորումին, որտեղ խոսել է հայ-սինգապուրյան հարաբերությունների գիտության կրթության ոլորտներում փոխգործակցության ներուժի պետությունների ապագա զարգացման գործում կրթության ու տեխնոլոգիաների դերի մասին պատասխանել մասնակիցների տարաբնույթ հարցերին։ Անդրադառնալով հայ-սինգապուրյան հարաբերություններին, Հայաստանի նախագահը նշել է, որ Սինգապուրը շատ հայերի համար առանձնահատուկ երկիր է, քանի որ հայերն այստեղ ունեցել են և ունեն նշանակալի հետք ու ներկայություն։ Ծառ տնկող մարդը երբեք ծառ չի կտրի։ Շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանը նախարարության ու ենթակա ստորաբաժանումների աշխատակիցների պարզապես մտահոգ մարդկանց հետ Հայանտար Պոակի տարածքում համապետական ծառատունկի է մասնակցում։ Այս տարվա ընթացքում արդեն երկրորդը։ Մենք առիթը բաց չենք թողնում համայնքային տարածքներում, նույն սեփական տարածքներում, պետական անտարֆոնդի նաև հողատարածներում մեկ ավել ծառ տնկելու։ Նախարարն այս անգամ էլ է դստեր հետ մասնակցում ծառատունկին, բնության նկատմամբ փոխադարությունը դեռ մանկուց պետք է սերմանել։ Կոտայքի մարզում իմ սեփական այգում 2013 թվականին եմ այն ձեռք բերել և առաջին տնկիները տնկել, արդեն հասուն ծառեր են, դուստրս բազմաթիվ անգամ հետս նաև ջրել է, և այս տարի արդեն առաջ անգամ բերք է տվել։ Խնձորիններ են հիմնականում։ Ամենաշատը սիրում եմ խաղողը։ Ջրում ես։ Ամենուր։ Ի տարբերություն Գառնանն իրականացված ծառատունկի, այս անգամ հիմնականում փակ արմատային համակարգով աճեցված 250,000 տնկիներ են ընտրվել 80-90% կպչողունակությամբ։ Հենց այսպես տնկին դնելով իր հողաշերտի, իր արմատական փակ համակարգի շնորհիվ տնկին 90-95% կպչողունակություն կապահովի։ Այժմ ծառազուրկ տարածքը ժամանակին խիտ անտառի մի մասն էր, տարիների ընթացքում ծառերը չորացել, կտրվել են։ Ակնկալում են, որ 5-7 տարի անց այստեղ հացենուտ, սոճու, պուրակ կունենանք։ Այս մեր անտառային հողն է, անտառային տարածք է, և որտեղ ջուրը մոտիկ է գտնվում, մենք հիմի փակ արմատային մեխանիզմով տնկում ենք, և 22 թվականի հուլիս ամսին արդեն շոգ արևի ժամանակ ջրելու ենք 1 կամ 2 անգամ։ Տնկում են հատուկ ծառատեսակներ, որոնք հաճախ ջրելու կարիք չկա, առջևում ձմեռ է, իսկ Գառնանն էլ ձնհալներն ու անձրևները կօգնեն, կջրեն ամռանը։ Տնկվում է 70 հեկտար տարածքի վրա ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, որը կազմում է շուրջ 210,000 տնկի,
բոլորը մեր անտառային հողերի վրա են եւ բոլորը տնկվելու են, խնամվելու են եւ պահպանվելու են։ Տարվա ընթացքում 4 անգամ խնամք են նախատեսում, չկպած ծառերն էլ նոր տնկիներով կփոխարինեն։ Աշնանային ծառատունկը 10 միլիոն ծառ նախաձեռնության շրջանակում է։ Փարիզյան համաձայնագրով մեր երկիրը ստանձնել է պարտավորություն մինչեւ 2050 թվականը կրկնապատկել երկրի անտառապատ տարածքները։ Սա խիստ հրամայական է նույնիսկ պետական քաղաքականության առումով անտարածած տարածքների բազմապատկման խիստ անհրաժեշտությունը։ Շրջակա միջավայրի նախարարությունում վստահ հայտարարում են, մոտենում են 10 միլիոն ծառ նախաձեռնության առաջին 1 միլիոնին։ Հայաստանի ազգային պատկերասրահում բացվել է 1 օր Պոմպեյում ցուցադրությունը՝ մարմարե եւ բրոնզե արձանիկներ, ոսկե, արծաթե, նրբագեղ զարդեր, որմնանկարների բեկորներ, կենցաղային իրեր եւ այլ եզակի նմուշներ, որոնք պատկերացում են տալիս 79 թվականին Վեզուվի ժայթքման հետևանքով կործանված եւ մինչեւ 18-ից 19-րդ դարերը քարի բեկորների եւ մոխրի 3-ից 6 մետր շերտի տակ թաղված երբեմնի ծաղկուն հռոմեական քաղաքի Արորիայի նիստուկացի բարքերի եւ սովորույթների մասին։ Ցուցահանդեսը կազմակերպվել է Հայաստանում Իտալիայի դեսպանության եւ Պոմպեյի հնագիտական արքելոցի համագործակցությամբ։ Բացմանը ներկա են գտնվել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վարամ Դումանյանը եւ Հայաստանում Իտալիայի դեսպանը։ Կրթվիր, կոպվիր, հաղթահարիր։ Այս կարգախոսով սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության բնակչության հետ տարվող աշխատանքների վարչության մասնագետներն ամբողջ տարվա ընթացքում այցելում են ուսումնական հաստատություններ, սովորեցնում, թե ինչ անել երկրաշարժի ժամանակ։ Աշակերտներին ներկայացվում են տեսանյութեր, դասընթացներն ամփոփվում են խաղ վիկտորինաներով, իրականացվում է տարահանում։ Դպրոցներ կա, որ մենք հաճախակի ենք գնում իրենց զգոնությունը, տեսնենք մեր մատուցած նյութը իրենք ոնց են ընդունել եւ անում ենք տարահանում։ Իսկ այն դպրոցներ, որ ընդգրկված չեն եղել, դիմում են մեր մոտ ծառայություն եւ մենք ընդունում ենք սիրով այդ հրավերքը, գնում ենք դպրոցներ։ Հայաստանի Հանրապետության տարածքում սեյսմիկ ռիսկի նվազեցման համալիր ծրագրի, ինչպես նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման 2021 թվականի տարեկան ծրագրի շրջանակում են այն մասնագետներն անվճար հիմունքներով իրականացնում սեյսմիկ պաշտպանության վարքականունների ուսուցումը եւ ուսումնական տագնապ վարժանքները։ Հունվարից մինչեւ հիմա ուսուցումը իրականացվել Երևանի 105 եւ մարզերի 40 դպրոցներում, 28,000-ից ավելի անձ իրազեկվել։ Սովորել եմ մասնագետներից, որ երկրաշարժի ժամանակ 3-ից 4-ից բարձր հարկերում գտնվելու դեպքում մենք պետք է թաքնվենք հիմնական պատերի մոտ, իսկ եթե մենք առաջին կամ երկրորդ հարկերում ենք, պետք է արագ լքել շենքը առանց խուճապի մատնվելու։ Եթե դուրս են գալիս շենքից, պետք է շենքի տակ չկանգնել, որպեսզի շենքից քարերը մեզ վրա չընկնեն։ Եթե դպրոցում ենք, պետք է կանգնենք սյուների տակ կամ անկյուններում եւ պայուսակը պահել մեր գլխավերևում, որպեսզի քարերը չընկնեն մեր վրա։ Այն մասնագետները վերապատրաստում են նաեւ զինղեկներին եւ փոխտնօրեններին։ Համաձայն պլան ժամանակացույցի վարժանքներ են կազմակերպվում, վերլուծվում են արդյունքները, արձանագրվում են թերությունները։ Համատեղ համագործակցության արդյունքում բոլոր դպրոցներին հանձնարարել ենք, որպեսզի իրենք ինքնուրույն կազմակերպեն ներսում սեյսմիկ պաշտպանության վարկակոնոմների ուսուցման process, քանի որ զինղեկերը համապատասխան դպրոցների եւ փոխտնօրենները վերապատրաստվեցին, այսպես ասած, հանդիպումների ընթացքում վերապատրաստվեցին եւ ինքնուրույն արդեն կարողանում էին փոխանցել դպրոցներին, աշակերտներին տարբեր process-ների շրջանակներում եւ խաղ վիկտորինաների եւ ուսուցման process-ների եւ տարհանումների բոլոր հնարավոր եղանակներով եւ համատեղ իհարկե եւ առանձին։ Լինում են վարժանքներ տարհանման, որոնք բացարձակ զգուշացված չեն լինում ընդհուպ միջև աշխատակիցներին, որպեսզի մենք կարողանանք շատ օբյեկտիվ պատկերը արձանագրել, ունենալ թերացում ինչ որ արձանագրություն եւ աշխատել այդ ուղություններով։ Հիմնականում իհարկե խուճապ է նկատվում այդ դեպքում եւ երեխաների կողմից բնականաբար այդ հուզակամային վիճակը մի փոքր խախտվում է։ Իրենց մոտ տպավորությունը, որ իսկապես կա վտանգը եւ կա ինչ որ իրավիճակ, աղետ եւ իրենք այս պահին տարհանվում են։ Դպրոցներին տրամադրվում են պաստառներ եւ գրքույկներ, որոնք տպագրված են տարբեր տարիքային խմբերի համար։ Մշակված են սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության բնակչության հետ տարվող աշխատանքների վարչության մասնագետների կողմից։ Այս գիրքը իր մեջ ներառում է արտակարգ իրավիճակներում երկրաշարժի ժամանակ 6 իրավիճակ, որոնք են
երբ որ առաջինից երրորդ հարկերում են, երբ որ բարձրահարկում են եւ գիշերը, երբ որ փլատակում են, երբ որ դրսում են, երբ որ նկուղում են, ինչպես նաև մինչ երկրաշարժը, թե ինչպիսի վարքականներ պետք է իմանան ոչ միայն երեխաները, այլ նաև մեր ողջ հանրությունը։ Բարբերաբար ճանաչողական այցեր են կազմակերպվում դեպի Գառնիի երկրաֆիզիկական դիտարան, որտեղ աշակերտները մասնակցում են սեյսմապաշտպանության թեմայով սեմինար քննարկումների, ծանոթանում են սեյսմիկ վտանգի գնահատման աշխատանքներին։ Ուսումնական հաստատություններից բացի դասընթացներ եւ տագնապ վարժանքներ են անցկացվում նաեւ տարբեր կազմակերպություններում, որոնք դիմում են արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Ադրբեջանը շարունակում է խոչընդոտել դեպի Դադիվանք հայերի ուխտագնացություններին։ Վանահայրն ասում է, մեր քրիստոնեության դարավոր պատմության վկաներից մեկի, Դադիվանքի շուրջ ստեղծված իրավիճակն այսօրվա իրականության մանրակերտն է, բայց հուսահատվել պետք չէ, պետք է այն պահել հայկական։ Այնպես ինչպես որ Արցախում ապրելով, Արցախի հողի վրա շնչելով ու արարելով, մենք Արցախը հայկական ենք պահում, այնպես ինչպես Սյունիքը, այնպես ինչպես Լոռին եւ Հայաստանի ցանկացած անկյուն։ Ես կերազեի, որ մենք պատմության մեջ հնարավորություն ունենայինք Անի եկեղեցիները պահենք այնպես ինչպես Դադիվանք այսօր հնարավորություն ունենք պահելու։ Հայ հոգևորականները պահում ու փայփայում են Դադիվանքը։ Արցախի թեմի առաջնորդ վրդանես եպիսկոպոս Աբրահամյանի խոսքով, թշնամու հարուցած արհեստական դժվարությունները չեն դադարում նաև հոկտեմբերին Մոսկվայում կայացած Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի հոգևոր առաջնորդների հանդիպումից հետո։ Մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի և խաղաղապահների հետ, և Մայրաթոր Սուրբ Էջմիածինի դեմս վերապար հայրապետի բարձրաձայնի այդ հարցը, որպեսզի մեկ օր առաջ, որ մենք հնարավորություն ունենանք մեր ժողովուրդը, մեր հավատացյալ ժողովուրդը այցելի Դադիվանք։ Դադիվանքի հոգևորականները այսօր իրապես հերոսական, այսպես ասած, աղոթական վիճակում են։ Արցախի թեմը հետևում է Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու, այսպես կոչված վերականգնողական աշխատանքներին։ Հայ ճարտարապետի մասնակցության առաջարկը, սակայն, Ադրբեջանը չի ընդունել։ Պատասխանը եղավ այն, ինչ որ մեզ համար գոհացուցիչ չէ, որ մենք վերանորոգում ենք ըստ նկարների, թե որ նկարների և որն է այդ նկարները, այն նկարները ասենք գմբեթավոր են, թե ինչ տեսք ունեն, պարզ է, որ իրենք անելու են այն, ինչ որ իրենք նախատեսում են։ Պարզ է նաև, որ Ադրբեջանը տարբեր առիթներով Դադիվանքի հոգևորականների մուտքն է խոչընդոտել, որպես պատճառ ամիսներ առաջ մեջ բերելով տարածքում առկա սողանքը։ Ներսես Աբեղահարությունյանը հիշեցնում է, իրենք Դադիվանքում առաքելությամբ են։ Մենք առաքելություն ունենք այնտեղ առհասարակ վանական կյանքի ու վանական ապրելակերպի։ Շատ չեմ ուզի խոսել ադրբեջանցի զինվորականների կամ այականությունների մասին, որովհետև այլևս կարծում եմ մեզ համար չպետք է նորություն լինի։ Դեպի Դադիվանք հայ հավատացյալների վերջին ուխտագնացությունը եղել է մայիսի 2-ին։ Առողջապահական համակարգն աշխատում է շատ լուրջ ծանրաբեռնվածության պայմաններում, ասում է պետնախարարը։ Բարձրաձայնում է մտահոգությունն առ այն, որ բավարարված չէ լիազոր մարմինների կարգապահության և պատասխանատվության մակարդակով։ Ըստ Արտակ Բեգլարյանի, օբյեկտիվ պատճառներ եղել են հիշատակի միջոցառումների անցկացման հետ կապված, բայց անկախ այդ ամենից առկա է անլուրջ վերաբերմունք պետական պաշտոնյաների և առհասարակ բնակչության կողմից։ Շատ կարևոր է, որ բոլորս մեր մասով պատասխանատվությունը վերցնենք ու մինչև վերջ կտեղական լինենք այդ հարցում։ Ըստ առողջապահության նախարար Միքայել Հարյանի ներկայացրած թվերի, հոկտեմբերի վերջին գրանցվել է 958 վարակագիր, նոյեմբերի 18-ի դրությամբ 4064 տեստավորումից 1294-ը դրական է։ Դա նշանակում է, որ մենք այս երկրաչափական պրոգրեսիայով որ գնանք, մոտավորապես կստանանք առնվազն 3 անգամ աճ։ Եվ այդ աճը, հավատացեք, բավականին լուրջ ու պրոգրեսիվ զարգանալու է, եթե մենք միասին ավելի խիստ և ավելի լուրջ այս արդիական հարցով չզբաղվենք։ Ցավալին այն է, որ թիրախային խմբերից բացի կան դեպքեր, երբ մահանում են բավականին երիտասարդ և նույնիսկ կողմնակի առողջական խնդիրներ չունեցողները։ Մենք հնարավորություն ունենք նրանց փրկելու, բայց դա չենք անում։ Շահագրգռվածություն չեն ցուցաբերում հենց խոցելի խմբերի անձինք, ասում է Արտակ Բեգլարյանը։
Հոկտեմբերի սկզբին պատվաստվել է 900 հոգի, իսկ առայսօր պատվաստվել է 1472 քաղաքացի։ Առողջապահական պատներ ստեղծելու ճանապարհին կարելի է ասել, ոչինչ արված չէ։ Սա նշանակում է, որ բոլորս պետք է խելքի գանք։ Առաջին հերթին ամեն մեկս մեր մակարդակում, եթե որոշում ընդունողները մինչև հիմա դեռևս տատանվում են, պատվաստվեն թե չպատվաստվեն, սա արդեն խնդիր է մեզ համար։ Ու մենք պետք է հասկանանք, որ եթե հակամարմինների մակարդակը հատկապես շատ բարձր չի, նոր վարակվելու դեպք չենք ունեցել, պետք է եւ պատվաստվենք եւ մեր հարազատներին խորհուրդ տանք գնան պատվաստվելու։ Քննարկման արդյունքում եկան եզրահանգման, որ օպտիմալ լուծումներ պետք է կիրառվեն եւ եկող շաբաթվանից համընդհանուր կարանտին պետք է հայտարարվի։ Միանշանակ այդ հրամանները սանիտարահիգիենիկ համաճարակային իրավիճակի մասին եւ պահպանման հիգիենայի կանոնները պահպանման վերաբերյալ բոլորս համատեղ պետք է հսկենք, որպեսզի յուրաքանչյուր թե լինի դա պետական համակարգ, թե լինի մասնավոր որևիցե սեկտոր, բոլորս համատեղ միասին կատարենք այդ կանոնները։ Սկզբից հորդորի տեսքով, հետո նաև կիրառվելու են վարչական պատասխանատվության միջոցներ։ Իսկ ամենակարևորը հասնել անձի գիտակցության բարձրացմանը, որ ընկալի միակ ճիշտ ու արդյունավետ լուծումը պատվաստումն է։ Կամ պետք է պատվաստվեն, այսինքն անձը պետք է կամ պատվաստված գա աշխատանքի, կամ պետք է ամեն 10 օրը մեկ թարմվածված բացասական տեստավորումը ներկայացնի իր աշխատանքի վայր։ Պետական հիմնարկներում աշխատողների համար առաջի անգամ լինելու է անվճար, մնացած անգամները, եթե որևիցե մեկը կորոշի, որ չի պատվաստվի եւ տեստերի միջոցով պետք է ինքը գա աշխատանքի, ուրեմն պետք է սեփական հաշվին վճարումները կատարի։ Քննարկման արդյունքում որոշվեց նաև դադարեցնել տարական օղակում սկսված դասապրոցեսը եւ այն անցկացնել հեռավար եղանակով։ Արկա պարապմունքները կշարունակվեն բացառության այն գյուղական բնակավայրերում, որտեղ չի գրանցվել COVID-19-ը։ Հորդորում եմ ուսուցիչներին, դաստիարակներին եւ ընդհանրապես հանրակրթական դպրոցների, մանկապարտեզների բոլոր աշխատակիցներին, տեխնիկական, ուսումնաուժանդակ, դասավանդող պատվաստվել օր առաջ, որպեսզի մեր երեխաները չտուժվեն։ Չպատվաստված ուսուցիչը արդեն խնդիր է երեխայի համար։ Գերմանիան պատրաստվում է ավելի խիստ սահմանափակումներ եւ պատվաստումների ավելի խիստ կանոններ սահմանացուցիչ ծննդյան տոնային ընթառաջ, քանի որ երկիրը բախվում է կորոնավիրուսային վարակների կտրուկաճի։ 5-7 նոյեմբերի 18-ին Գերմանիայի խորհրդանը քվեարկեց վարակիչ հիվանդություններից պաշտպանության նոր օրենքի օգտին, որը հաստատվել է ուրբաթորդաշնային մակարդակով։ Նոր կանոններից մեկն այն է, որ այսուհետ Գերմանիայում հանգստյան եւ զվարճանքի համար նախատեսված հաստատություններում անհրաժեշտ է ներկայացնել պատվաստման կամ COVID-19-ից վերջերս ապակինման ապացույցներ։ Ռիսկային միջավայրի պարագայում բացասական թեստ պետք է ներկայացնեն նաև պատվաստված անձինք։ Բերլինի ռեստորաններում եւ սրճարաններում արդեն հայտնվում են ցուցակներ, որոնք ներկայացնում են այսպես կոչված 2G կանոնները, ըստ որոնց բացասական թեստն այլևս բավարար չէ։ Շաբաթվա սկզբին Գերմանիայում գրանցվել ավելի քան 32,000 նոր դեպք, որը մեկ շաբաթ առաջ ներկայացված թվերի հետ համեմատած աճել է 47%-ով։ Բացի այդ, արձանագրվել է 265 մահվան դեպք։ Համաճարակի ընթացքում Գերմանիայում մահացածների ընդհանուր թիվն անցել է 97,000։ Գերմանիայի մի քանի շրջաններ, ներառյալ մայրաքաղաք Բերլինը, արդեն ներդրել են 2G կանոնները, հաստատեն բացառելով չպատրաստված մարդկանց գտնվել այնպիսի վայրերում, ինչպիսիք են կինոթատրոնները, վարսավիրանոցները, ռեստորանները եւ ֆիտնես ակումբները։ Պարզ չէ, թե ով պետք է պատասխանատվություն կրի նոր կանոնների պահպանման համար։ Բերլինի քաղաքապետ Մայքլ Միլլերը կոչ արել քաղաքային պաշտոնյաներին ստուգել պատվաստանյութի անձնագրերը։ 5-7 օրը Գերմանիայի պատվաստանյութերի խորհրդատվական կոմիտեն առաջարկեց COVID-19 պատվաստանյութի խթանման ներարկումներ թույլ տալ 18 տարեկանից բարձր բոլոր մարդկանց համար, քանի որ կորոնավիրուսային վարակների թիվը նոր ռեկորդ է գրանցում Եվրոպայի ամենամեծ տնտեսություն ունեցող երկրում։ Կոմիտեն, որը հայտնի է որպես STIKO, նշել է, որ խորհուրդ է տալիս նաև խթանիչ ներարկումներ կատարել MRNA պատվաստանյութի հետ և որ խթանիչը պետք է ներարկվի պատվաստանյութի վերջին դեղաչափից 6 ամիս հետո։ Գերմանիայում պատվաստումների մակարդակը կազմում է 68%, որը ամենացածր ցուցանիշներից արևմտյան են Եվրոպայի երկրների շրջանում։ Վարակի այս նոր ալիքը լուրջ մարտահրավեր է անցում այն կառավարության համար։ 3 կուսակցություններ բանակցում են սեպտեմբերին կայանելիք դաշնային ընտրություններից հետո հաջորդ կառավարություն ձևավորելու հարցի շուրջ, նշում է Reuters գործակալությունը։
Նոյեմբերի 20-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 870 նոր դեպք, ապաքինվել է 2161 քաղաքացի, արձանագրվել մահվան 41 դեպք, կատարվել է 9660 թեստավորում։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 333583 դեպք, որոնցից 304,017-ը առողջացած։ Փաստացի բուժում է ստանում 20,909 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 7,253 մահվան դեպք է արձանագրվել։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1,404 է։ Ընդհանուր կատարվել է 2,299,020 թեստավորում։